Որ այսօր գրեթե 1 միլիարդի են հասնում այս անձինք, որ չեն հավատում Աստծուն, եւ ի վերջո սա տանում է նրան, որ ինքն է դառնում իր կյանքի Աստվածը, ասենք ամենակարողը, եւ եթե մեկը չկա, որ քեզանից վեր ու բարձր է, եւ շատ հաճախ այդպիսիները, եթե երկնավոր հորը չեն հավատում, ուրեմն երկրավորին էլ չեն հավատում, հորն ու մորը, ասենք իր մեծերին, դառնում է իր կյանքի Աստվածը, եւ սա ի վերջո կուրություն է, հոգևոր կուրություն եւ մտային կուրություն է, եւ դե համար հայերը պիտի ասեն այսպեսի անձինք զգուշտող լինեն, որտեւ իրենք կույր են հոգեպես։ Ի վերջո սրան է բերում, որ եթե չար ի վերջո գիտեր, որ Աստված կամ արտահարավերն է տեծ, այսպեսի անձինք շատ հաճախ, եւ սա իրենց կամքից դուրս է լինում, եւ իմ խնդրանքը հետեւյալն է, որ մեկ հատ քնեն իրենց մյուս անկյունից, տեսնելու համար, թե արդյոք այս վիճակի մեջ իրենք չեն։ Երբ որ դու Աստծուն հանում ես քո կյանքից ասելով չկա Աստված, արդեն դու տեղը դառնում ես, Աստծո տեղը դու ես գրավում, եւ այս անգամ արդեն քեզ որևիցե մի խթան չկա, մեկ ուրիշ բան, որ ուզում էի վերել, որ համեմատականների մեջ ենք անցկացնում, Քրիստոս հստակ մեզ պատվիրեց, որ կամ ընդհանրապես Աստվածաշունչը, որ դիմացիներին ձեզանից լավը համարեք։ Այսօր շատ քիչ կտեսնեք անձինք, որոնք որ համեմատվելով, եթե պիտի համեմատենք, որ նորից եմ ասում, շատ վտանգավոր բան է, եթե պիտի համեմատենք դիմացինին մեզանից լավը տեսնելու համար, ոչ թե նրա համար, որ մեզ նվաստացնենք, այլ նրա համար, որ մենք կարողանանք աճել։ Երբ որ դու քեզ ամենը լավն ես համարում, դու էլ կարիք չես զգում աճելու, դու արդեն վերևս ես, զարգանալու տեղ չունես, կարծում ես ամեն ինչ գիտես։ Ես նշանավոր մտածող ասում եմ, ես մի բան գիտեմ, որ ոչինչ չգիտեմ, ինչքան էլ սովորես, դեռևս սովորելու տեղ ունես։ Ուրեմն շատ կարևոր է, Հայկ, ես դեռ ունեմ մի պատմություն կարդալ, այս իմաստունի պատմությունը, որ հետա Հունաստանում քիչ առաջ որ քեզ հետ խոսում էինք, հետաքրքիր պատմություն է, կեղծավորության կամ ասենք ինչ-որ շոգորտության, ասում է Հունաստանում ապրող մի իմաստուն մարդ աղքատի կերակուր է ուտում, աղքատի կերակուր ինչ այն ժամանակ ոսպով ինչ-որ մի ջրիկ ճաշ է ուտում, նա նեմոդենում մի մեծ արուս հպարտ մի պալատական կամ գորոս հրետոր ու տաղրանքով խրատելով ասում է, ով իմաստուն մարդ, եթե դու քո խելացիության հետ մի քիչ շահակորտություն հպարտություն ունեիր եւ կարողանայիր կեղծավորություն անել, ապա այժմ պալատում փարայեղ ճաշ կուտեիր։ Եվ իմաստունի պատասխանը շատ գեղեցիկ է, ասում է, իսկ դու ով ստախոս, եթե ոսպով բավարարվեիր, կարիք չէր ունենալ կեղծավորություն անելու եւ ստորանալու մեծերի առջեւ։ Ստե մեծեր, այսինքն պաշտոնով ունեցողների մասին է խոսքը։ Եվ հետո եզրակացնում է, ասում է, համեստ մարդուն կամ խոնար մարդուն Երջանի գաբրելու համար բավական է աշխարհի մի խաղաղ անկյունը, սիրելի անձերով շրջապատված մի պատար հացը ու հոգու խաղաղությունը։ Այո։ Հրաշալի, ասինքն մոտեցում է կյանքին, ասինքն յուրաքանչյուր մարդ իր անձը վերջ չպիտի դասի դիմացի անձից, նա էլ մարդ է, դու էլ մարդ ես։ Պայմանների բերումով, եթե այդ մարդը ասենք այդպեսի մի գյուղում է ապրել կամ օրինակ համար կամ ապրել է մի այնպեսի մի ընտանիքում, որ դժվարություններ ունեցել, նեղություններ ունեցել, եւ եթե մարդուն դու անուշադրության ես պատում եւ քեզանից ցածր ես համարում, Քրիստոսի խոսքը շատ կարեւոր է, ով որ իրեն բարձր է համարում, նա իջնելու է, ով որ իրեն անձը բարձրացնում է, պիտի խոնարհվի, ով խոնարհվում է, պիտի բարձրանա։ Դեր այս պատմության վերջում ասեցիք, վերջի բառը կարծեմ խաղաղությունն է։ Այո, հոգու խաղաղությունն է։ Եվ հետեւյալն է միտքս, որ ընդհանրապես այն անձին, ովքեր հպարտ են, այսինքն իրենց մեջ այդ հպարտության կսկիցը կա, միշտ լարված վիճակում են։ Պատկերացրեք մեկը, որ միշտ ուզում է ամենալավը լինի, եւ ինքը միշտ սենց պարկված վիճակում է, որ հանգարց մեկը չլինի, եւ սա բնականաբար, ես խոսքի սկզբում շեշտեցի մեջբերելով հայերին, որ հպարտությունը ծնում է բոլոր մեղքերը, եւ սա ասեցի, ասենք Տաթևացու միտքներ, որ վստահ միայն իրենը չի, հենց հպարտ, այսինքն դու հպարտ ես, դու ուզում ես միշտ վերևը լինես, քեզանից ոչ մեկ քո հավասար անգամ չի կարող լինել, կարող են միայն ցածր լինել, ու հանկարծ մեկ ուզում է աճել, ինչ ես անում, նախանձում ես նախ, ուրեմն երկրորդ մեղքը, որ հատո պիտի խոսենք, եւ սկսում ես ամեն ձև վարկաբեկել, խանգարել, որպեսզի դու առաջ գնաս, որպեսի նա չկարողանա բարձրանա։ Եվ տեսեք, որ այս մեղքը իրականում բերեց մի քանի ուրիշ մեղքեր, սա ուղղակի մի փոքրիկ պատրվակ պատարիկ է, որ ես մեջ բերեցի, եւ հոգու խաղաղություն չունես քո կյանքում, մշտապես դու այս վիճակում ես, բայց մոռանում ես, որ մարմին ես, եթե նույնիսկ ունես մտքի լուրջ, ասենք պաշար, գիտելիքի, ժամանակ է գալիս, որ խամրում է, եթե գեղեցիկ ես, որ այսօր կանայք ուղղակի ճնշող մեծամասնություն իրենց ուշադրությունը դարձնում են, ասենք
մարմնապես գեղեցիկ երևալու մեջ, ու հանկարծ հարցում են, ես է գեղեցիկ, թե այս ինչի կինը, կամ տեսար, որ ես լավ էի հագնված, պիտի կորես։ Հայք, այստեղ սիրամարգի պատմությունն է, գիտես, սիրամարգը, որ փետուրները բացում է, ինչքան գեղեցիկ է, չէ՞։ Ասում է, այստեղ սիրամարգի համար պատմում, երբ որ հիշող շողուն և գեղեցիկ փետուրներին նայում, ասկսում է այդպես կորոզանալ, հպարտանալ, ինչ գեղեցիկ եմ և այլն, բայց հենց դառնում է իր տգեղ սրունկներին անայում, ոտքերին, արդեն հիշում է, որ ինքը ինչ էր և ինչ պիտի դառնա, ասենք յուրականչուր մարդ պիտի հիշի, որ ասենք ինքը վերջիվերջում մարդկային մարդ է, իսկ մարդը հողացինն է, աթամ նշանակում է հողացին, հողից ծնված, և Աստված մարդուն տվեց ժամանակ, և եթե այս մարդը գեղեցիկ է, այսօր պիտի մտածի, որ վաղը տգեղ պիտի լինի, պիտի մտածի հոգու գեղեցկության մասին, քիչ առաջ ասել չէ, հոգու խաղաղություն, հոգու գեղեցկություն, և դրա համար հոգու գեղեցկություն երբեք չի խամրում։ Եվ դրա էր հոգու խաղաղությունը ունեն նրանք, ովքեր որ խոնար են։ Այո։ Երբ որ խոնար ես, երբ որ գիտես, որ երբեք չես ձգտում նյութական սին և ժամանակավոր ինչ-որ արժեքների, այլ ավելի հոգևորին, ի տարբերություն հետաքրքիր է, Նազիա Զանցին ներողություն նյուսացին էր, որ մենք խոսում ենք երանիների մասին, ասաց, որ Աստծո գանձերը, ի հակառակ երկրավոր գանձերի, երբեք չեն քչանում, ինչքան ուզում ես ստանալ, ավելիով ստանում ես ու երբեք չեն վերջանում։ Ի տարբերություն աշխարհային գանձերի, ասենք մի հսկա գանձ կա, մի քանի միլիոն կամ միլիարդ դոլարի ասենք, եթե պիտի բաժանես ու կիսվես, ի վերջո սա պիտի վերջանա, և տենց հարուստ մարդ չկա, որ միջև վերջ իր հարուստությունը պահել է։ Իսկ Աստծո գանձերի չքան, որ վերցնում ես, այնքան ավելի կա, ինչքան կիսում ես դիմացինի հետ, այնքան ավելի շատ է երևում։ Պաստորին հպարտության, հպարտությունից խուսափելու միակ զենքը խոնարհությունն է։ Եթե այդ հպարտ մարդը փորձի վաղը մի սոր ինք իրեն մշակի ինչ մի աղոտքով, հավատքով և սկսի խոնարվել, ասենք այդ խոնարության զենքը օգտագործի, պիտի ազատվի այդ մոլուցքից։ Հետաքրքիր է, Սուրբ Եփրեմ Խորիասորին հենց նույն բառերը շեշտեց, որ հպարտության կամ ընդհանրապես մեղքի դեմ կարող է մի քանի զենք օգտագործենք, ինքը բերում էր աղոտքը, ծոմապահությունը, կուսությունը, մտքի զգոնությունը, արթնությունը, բայց ասում է, ես կարծում եմ, որ ամենալուրջ զենքը խոնարհությունն է։ Եվ այստեղ թող մեզ ճիշտ հասկանան, շատ հաճախ հիմա արդեն հակառակ, եթե հպարտությունը դրական հոմանիշ է կամ բառ իմաստ ունի, խոնարհությունը բացական, սա խոնար է, այսինքն վախկոտ մարդ է, իրեն կարծում են, թե խոնարհությունը վախկոտության նշան է։ Այո, բայց եկեք ճիշտ հասկանանք, որ այսօր, երբ որ մեկ ասում է խոնար, նախ ինքն իր համար խոնար, այսինքն դու քո տեղը գիտակցես, և ուղղակի ամենադրական, ասենք ամենացայտուն դեմքը կամ տիպարները, որ այսօր կան, որոնք, որ ես միշտ ասում եմ, չեն համեմատվի քրիստոնեության հետ, ասենք այսօրվա բուդդիստ վանականներն են, որոնք եթե ճշմարիտ վանականներ են, չափից ավել խոնար են, իմաստուն և զորեղ, մարմնապես։ Բայց միևնույն ժամանակ այդ իմաստության ու ուժի, մարմնավոր ուժի մեջ, իրանք հասկանում են, որ սա խոնարությամբ է, որ պիտի հասնես, ուր մնաց ճշմարիտ քրիստոնյաները, այդ հայրերը, որոնք որ շեշտում եմ, որոնք որ ինչքան խոնար, շատ ավելի զորեղ են, և մտքով, և հոգով, և այս խոնար անձինք են, որ հայ ազգը խոնար և իմաստուն կարողացել են փորձանքներից ազատել և բերել այսօր հասցնել մեզ։ Հայք ջան, պետք է հիշենք, որ ես ինչքան մեծահարուստներ կամ արթիկ, որոնց հետ ծանոթ եմ եղել, բարկասո տարիներ շարունակ շփում ունեցել եմ նրանց հետ եմ եղել, ես բոլորին տեսել եմ, որ իրենց ոչ հարստությունը, ոչ իրենց տիտղոսները, ոչ վկայականները իրենց մեջ չեն մերցել այդ խոնարհության գեղեցկությունը, և իրենք այդ շատ անգամ պատահել է, որ նշանավոր մի մեծահարուստ կարող է մի պարզ բանվորի հետ նստի, հետը ճաշի իր նույնիսկ իր գործարանում, և այդ բանվորը չի մանա, որ սա իր տերն է, ասինքն այդ հարուստն է գործարանի։ Սա խոնարհության ամենագեղեցկագույն ձևն է, մարդը հասկանում է, որ այդ գործարանը եթե ունի կամ այդ հարստությունը, որ ունի, Աստծո տված պարգևն է, և ինքը որևէ տարբերություն չպիտի դնի իր աշխատողի և իր միջև, դժբախտաբար սա դժվար է իրագործել, բայց շատ մարդիկ տեսել եմ ես։ Նույնիսկ ես մի հատ պատմությունն եմ Ամերիկայի կյանքի մեջ, ուզեմ ես պատմությունը պատմեմ, որ կարծում եմ, որ ավելի հետաքրքրելի դա, նույնիսկ Ամերիկայի կյանքի մեջ մեծերը կամ նախագահները ինչպեսի խոնարհություն ունեցել, ամենաառաջին ունես, ես պատմում եմ անում մեծապատի մեծամիտ տասնապետ, այսինքն որոս տասնապետը երևի մեր այդ այսպես ասած ստյուր մենեջեր օրինակ է, այդպես ասենք զինվորական աստիճան ինչ որ, ուրեմն ասում է, տարիներ առաջ Միացյալ Նահանգների մի նավահանգստում մի բեռնատար նավ է,
Խարիսնետուն, որից զինվորները հսկայական գերաններ են դուրս հանում, եւ մի մեծ հսկա գերան էլ ունեն, որ դուրս պետք է անեն։ Դժբախտաբար այս տասապետը կանաց աջ ու ձախ հրամանները տալիս եւ հայուելով եւ այն դեպս բաներ անելով, այսպես զինվորները չեն կարողանում այդ հսկա գերանը մի քանի օկով դուրս անեն։ Եվ հանկարծ մոդելում է մի մարդ, պարզ մարդ, ասում է տասապետին, ասում է՝ դու ինչ ես կանել։ Մոդեցի օկնի, մեղք չեն այս զինվորները, չեն կարողանում այս գերանը դուրս անեն։ Շայալ ասում է՝ դու չգիտես ես ով եմ, արամարանքով։ Ասում է՝ ով ես, ես մի տասնապետ եմ, ասում է՝ պարոն, դու չես հասկանում, որ ես նրանց ղեկավարն եմ։ Եվ ասում է՝ ի՞նչ անեք, գնա օգնի, դե ուզում ես գնա դու օգնի, ասում է։ Այս պարզ մարդը ոդենում է սկսում է օգնել այդ զինվորներին, մի քրտնելով եւ այլն գերանը դուրս են հանում։ Վերջը ոդենում է այս տասնապետին, ասում է՝ սա իմ հասցեն, եւ որ պետք ունենաս, որ զինվորներին օգնեն, ինձ ասա, ես կգամ կօգնեմ։ Եվ որ այդ մարդը հեռանում է, տասնապետը հասցեն վերցնում է, նայում է, որ Միացյալ Նահանգների նախագահ Ջորջ Վաշինգտոնն է եղել այս պարզ մարդը։ Առաջին նախագահ։ Ինչպիսի խոնարհություն, տեսնում ես, որ մարդը առաջին նախագահ, մեծ ամենաառաջին մարդը նելով հանդերձ խոնարհում է իր զինվորների հետ այդ գերանն է քաշում։ Ուզում է ասել, որ դու տասնապետ, ես առաջին դեմքն եմ։ Խոնարհությունը ամենամեծագույն զենքն է։ Դեր այլ, իմ կարծիքով աշխարհի պատմության մեջ ամենամեծ խոնարհությունը, որ երբևիցե եղել ու կարող է լինել, Հիսուս Քրիստոսն է։ Քրիստոսի անձն է, որը խոնարհվեց լված աշակերտների փոշոտ ոտքերը։ Օրինակ Ֆիլիպեցիս 2-րդում Պողոս Առաքյալը բարի բուն իմաստով ասում է՝ Քրիստոս չափազանց խոնարհվեց։ Դուք պատկերացրեք, Աստված առաջ ամեն ինչի խոնարհվում, դառնում է մարդ եւ ձեր ասածի պես ոչ միայն փոշոտ ոտքերն է լվանում առաքյալների, այլ նաեւ խաչվում է։ Այլ նաև գիտակցաբար հայոյվում է, գիտակցաբար անարգվում է, որովհետև սիրեց աշխարհը, չէ՞, Աստվածը շնչային եւ Աստծո բնորոշմամբ։ Ուրեմն, երբ որ մենք տեսնում ենք այս խոնարհության չափազանց մեծ դրսևորումը, մենք իբրև այդպեսի չենք կարող ասել, որ մենք տասնապետ ենք կամ նույնիսկ նախագահ ենք։ Եթե իրապես քրիստոնյա ենք, որովհետև արդեն եթե անունդ կա քրիստոնյա, ես Քրիստոսին հետևող, կնշանակե իր կյանքին նայելով իշալ։ Քրիստոս իր ամբողջ կյանքը խոնարհություն եղավ։ Ավանագի վրա նստեց խոնարհ, ավանագի վրա մտավ Երուսաղեմ, օրհնեց բոլորին, դուրս անեց ամբողջ իր տաճարի մեջի վաճառականներին, որ ասի աղոթքի տունն է ասելով։ Այսինքն յուրաքանչյուր մարդ, եթե ինքը իրեն կոչում է քրիստոնյա, այս դեպքում մենք ասենք հայ քրիստոնյա, որովհետև այսօրվա մեր հաղորդումը մեր հայության համար են, յուրաքանչյուր հայ քրիստոնյա, եթե ինքը իրեն իրապես ճշմարիտ ներքին հոգեպես աղոթքով զորացած քրիստոնյայի համարում, այդ խոնարհությունը իրեն արդեն պիտի լինի ամենամեծ առաքինությունը։ Դեր այլ, բայց մի բան եմ ուզում շեշտել էստեղ, որ շատ մեծ վտանգ կա, որ հայ քրիստոնյան այսօր չի հասկանում խոնարհությունը ինչ է, եւ այսօր հայ քրիստոնյաներից շատ-շատերը խոնարհություն բառը վատ են, վատ իմաստով են տեսնում, այն առումը, որ նրանք, ես այսօր շատ-շատերի նմանեցնում եմ այդ փարիսեցուն, որոնք որ պիտի ասեմ, որ ես Աստծո շնոր եմ ստացել, եւ սա ասում եմ գիտակից քրիստոնյաների համար, եւ շատ հաճախ ոչ մեր եկեղեցու, այլ առաքելական եկեղեցու, ոչ թե բանադրելով, այլ ուղղակի փորձելով իրենց խրախուսել։ Մենք ծնված ենք վերստին ծնունդում ենք, մենք չենք մեղանչում, եւ մենք այսպիսի այս շարքերը մենք լավն ենք եւ այլն եւ այլն եւ այլն, տանում են նրան, որ կարծես վերջիններս նմանվում են այն փարիսեցուն, որ գրեթե ամեն ինչ ինչ որ պահանջում էր իրենից, հինգն օրենքը կատարում էր, այսինքն տասնորդը վճարում էր, աղոթքները կատարում էր, ծոմը պահում էր եւ տաճարին իր օգնությունն էր ցուցաբերում, ու հանկարծ դուք հաղորդման սկզբից ասեցիք, հանկարծ ի զարմանս իրեն պիտի հասկանա, որ իր աղոթքը չի լսվում։ Ինքը կարծես կատարում է ամեն ինչ ինչ որ իրեն պարտադրված է, որ այսօր շատ քչերս կանենք, 10-րդը մեր աշխատածի տանք ծոմ պահենք շաբաթի 2 անգամ, մշտապես եկեղեցում լինենք, աղոթենք եւ այլ եւ այլ, ու հանկարծ այսքանը մեզ կարծես թե պիտի լինի շատ ավելին, որտեղ այսօր ինքը տեսնում է տվյալ դեպքում փարիսեցին կամ այսօրվա հավատացելը, որ ես անում եմ շատ ավելին, քան որովիցե սովորական մի քրիստոնյա, ու հանկարծ այդ մարդը չի լսվում Աստծո, որովհետև խնդրանքը չի կատարվում, որովհետև կարծում ինքը չուներ խոնարհություն, ու դրա համար երբ որ մենք շատ հաճախ ասում ենք աղոթենք, ծոմ պահենք, շատ կարևոր է, շատ ճիշտ է, բայց ինչպես